տեղ ո՞տեղ կին գործիչները, կին մասնագետները, կին պաշտոնյաները շատ են, այդ բնագավառում ավելի զուսպ, ավելի հավասարակշռված, ավելի օրինական գործունեություն է ծավալվում։ Մենք 108-րդ տեղում ենք պարլամենտական երկրների մեջ, 108-րդ տեղում ենք կանանց ներգրավվածության աստիճանով, իսկ գործադիր մարմնում 96-րդ տեղում ենք կանանց ներգրավվածության աստիճանով, եւ նաեւ ասեմ, որ 2009 թվականին մենք ըստ սեռերի իրավահավասարության այսպես սանդղակում 96-րդ տեղում ենք։ Մենք արական քաղաքական մշակույթի միջավայրում ենք ապրում, որտեղ կանանց իրավունքները թեև սահմանադրորեն մենք սեռերի իրավահավասարություն ենք եւ դա սահմանադրական ամրագրում է, բայց իրականում ես կարծում եմ հաստացի իրավունքների հավասարություն կամ այդ իրավունքների արտահայտություն մենք չունենք։ Շահում է այն հասարակությունը եւ ժողովրդավարական ու զարգացած այն հասարակությունը, որը կնոջ պոտենցիալը, կնոջ կարողությունները իրապես օգտագործում են, երբ որ հավասար հնարավորություններ եւ հավասար խաղի կանոններ սահմանվեին, կարողանայինք սահմանել մեր երկրում, որ հավասար պաշտպանված կլինեին թե տղամարդու, թե կնոջ իրավունքները, ես այդ ժամանակ կմտածեի, որ մենք իրապես ժողովրդավարական երկիր ենք։ Իսկ ինչ վերաբերում է կարծում ազգային ժողովի փոխոսնակին, ես ճիշտ ասած շատ եմ ցավում, որովհետև ոչ թե այն պատճառով մենք, որ խախտեցինք այսպես գենդերային հավասարակշռությունը, պիտի ուզենայի, որ փոխոսնակներից որևէ մեկը կին լիներ եւ ոչ հենց այնպես կին լինելու համար, եւ ես այն կարծիքն ունեմ, որ Տիկին Պետրոսյան, Արվիկ Պետրոսյանը իրապես բան իմացել եւ ես աշխույված եմ զգում, որ Արևիկ, ասենք թե գնահատում է Արևիկ Պետրոսյանի աշխատանքը, բայց ցավոք սրտի դա ներկոալիցիոն որոշում էր, եւ տվյալ կուսակցության որոշումն էր, որը պարտադիր չի, որ մենք կիսենք այդ որոշումը, բայց ներկոալիցիոն որոշում էր։ Բոլորովին ինքս չեմ ողջունում այդ քայլը, որովհետեւ ինչպես Լիլիթը ասաց, բացի այն, որ Արևիկ Պետրոսյանը մեր ծերնի ներկայացում, նաև որպես փոխնախագահ բավական գրագետ եւ կոմպետենտ ներկայանալի անձ էր, այսինքն էլի կնոջ հաշվին արեցին իրանց հաշիվները, մաքրեցին։ Բայց շատ կուսակցություններ կանանց բերում են իբրև խայց ապահովելու ընտրական օրենս գրքի 15%-ը, կանայք էլ երբեմն հաշտվում են դրա հետ, եւ ես կարծում եմ, երբ որ ինքը հասարակությունը կամ քաղաքական գիտակցումը չունի այդ մակարդակը, այն ամենայնիվ մենք պիտի օրենս դրական ամրագրումներ անենք, խոսքս նաեւ ընտրական օրենս գրքի մասին է, եւ դաշնակցությունը ընտրական օրենս գրքի փոփոխության առաջարկություններ արել, եւ այնտեղ մենք կանանց ներգրավվածությունը 30%-ի հասցնելու առաջարկություն ունենք։